güzel muva, arti işte latiş, başka hayatta. Армянские авиаторы, еще раз поздравляю всех вас. Արտյոմ Նիկոյանի անվան ակոչում Զորամասը, Արտյոմ Նիկոյանի անվան Զորամասը ստեղծվել է 1952 թվականին Սակավաթի լանդրակային ուժերով, ստեղծվել է 1995 թվականին մարտական տեխնիկա, որպեսզի կատարեն իրենց առաջադրանքը։ Ես շնորհավորում եմ անձնակազմի ավիացիայի կազմավորման 20-ամյակի Հաշտարի պետք է դերակալի, հաշտարի պետք է դերակալի,
աշխատուհիների կողմից, ավիացիայի կետի կողմից, ժրամասի հրամանատարի կողմից, դեպնականապար հոբելյանական 20-ամյակներ, բավականին մարդ խրախուսվեցին, մոտ մինելի յուրի անվան ժրամասի մոտ աշկրոնի փուսից։ Մի րոպե, մի հարցի ուսունեմ։ Այ այսօր ավիացիայի խնդիրները Գյումրի ասպարեզ օրաթերթն եմ։ Որ խնդիրները կարևոր կհամարեք տեխնիկայի հետ կապված, ասենք հին լինելու։ Խնդիրներ ունեք։ Նման տիպի խնդիրներ ներկայումս չունենք։ Ցանկություն ունենք նոր ժամանակակից տեխնիկայի ձեռքբերման, ժամանակակից չիներ։ Մնացածը ինքնաթիռներն ու ուղղաթիռ։ Նորմալ է, նորմալ է։ Նորմալ է։ Դա Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ավիացիայի վարչության հետի տեղակալ ուժգան պատրաստության գծով քնդապետ Մկրտչյան Արմեն։ Ուրեմն սկսենք, հայ, ուրեմն օգտվելով առիթից ուզում եմ շնորհավորել մեր հայոց բանակի ավիատորներին եւ ինչու՞ չէ նաեւ իմ հայ ժողովրդին նմանատիպ հիասքանչ տոնի առիթով ավիացիայի կազմավորման 20 տարիների կապակցությամբ, 20 տարիների կապակցությամբ ցանկանալ մեր ազգին, մեր ավիատորների հետագա հաջողություններ, հետագա ձեռքբերումներ խաղաղ երկինք եւ ընդհանրապես խաղաղության մեզ բազմաչարչար եւ ինչ-որ մի տեղ նաեւ օգնած այս երկար պատերազմներից, այս ոչ լարված իրավիճակից, ոչ խաղաղ իրավիճակից օգնած մեր ժողովրդին հանգստություն խաղաղությունը չէ։ Մի փոքր անդրադառնանք նկարիների անցածողին, ինչպիսին է եղել ու ներկա միջոցառման։ Անցել ենք բարդ երկար ու ձիգ կայացման 20 տարիներ, սակավաթիվ քանակ, զինամթերքի պակաս, վարպետության որոշակի, այսպես ասած, բաստողումներ օդաչուների, բայց դա ոչ մի ձևով չի խոչընդոտել մեր հայ օդաչուներին առաջին իսկ օրվանից Ղարաբաղյան ազատամարտի ամբողջովին տրվել պաշտպանության գործընթացին, այս հայրենանվեր, այսպես ասած, ունեցել ենք նաև կորուստներ, ընկերներ են կորցրել, որոնք ամբողջ իրենց, այսպես ասած, իրենց չխնայելով տրվել են այդ պաշտպանության գործին։ 20 տարիների ընթացքում բնականաբար ունեցել ենք եւ ներկապահինել ունենում ենք ընդհանրապես ընթացքում նոր ձեռքբերումներ, մարտական պատրաստության կատարելագործման լուրջ գործընթացակնում մշտական վարպետության, օդաչուների վարպետության, այսպես ասած, կատարելագործման փուլագնում, այսինքն եթե այն ժամանակ մեր օդաչուները պատրաստ էին այն ցերեկը որոշակի պայմաններում պարզ կատարել, այսօր մեր օդաչուները պատրաստ են եղանակային ցանկացած պայմաններում կատարել խնդիրներ ճշնամու, այսպես ասած, նշանակետերի վրա, ունենք սպառազինության նոր տեսակների ձեռքբերումներ, որոնք նույնպես հարկերած դեպքում ճշնամու, այսպես ասած, ցանկացած զինուժ եւ մարդկային այս փորձերի մեծ կարող են ներկապահվել կադրային եւ հինամթերքի պակաս կամ ինչ-որ թերություն։ Ոչ մի բան չունենք, ոչ մի թերություն չունենք, բնականաբար ցանկացած սկսած են հզոր բանակներից եւ փոքր երկրների բոլորը ընդհանրապես անվերջանալու կատարելագործման պրոցես են անցնում, նույնիսկ Ամերիկան կամ Ռուսաստանը ունենալով վերջի հագեցվածությունը ամեն տարի եւս ձեռբերում են, հարմարվում են, մոդեռնիզացվում են իրենց տեխնիկան։ Նույն պրոցեսը նաեւ ապրում է նաեւ հայկական ռազմական բանը, ռազմական, այսպես ասած, ավիացիան, եւ մենք ընդհանրապես միշտ մոդեռնիզացման եւ նոր ուղիների նոր կատարելագործման, այսպես ասած, վերելքներ ենք փնտրում եւ ծրագրում ենք մշտական պատրաստ եւ մարտական գործողությունների իրականացման պատրաստ։ Բնականաբար մի հրամանի մեջ մի օրվա կապակցության պատմնալ էր ավիացիայի մեծաքանակ անձնակազմի բոլորին, այսպես ասած, պարգևատրվել։ Բնականաբար կային հրամաններ, որոնք չընթերցվեց, ուղղակի օֆիսի ժողովրդին ավելի հարմար պայմաններ լիներ, արևիկակ կանգնելով ընտրվում են լավագույններից լավագույնը։ Ամենայն դեպս այս տոնի առիթով ես գտնում եմ, որ արժանի են պարգևատրվելու ավիացիայի ծառայող ցանկացած ինձ ավարտ, ովքեր